ինչան կախություն։ Սա ընդվորում հիմարություն չի, սա տականքություն է։ Մեզ ջարդում են, մեզ ջարդում են սենց հերթով, ամենամեծը մեզ ջարդեցի միարկե նոյեմբերի 9-ին, բազմահազար զոհ տալով, մեր բարեկամների զավակների սպանելով, երկրորդ անգամ մեզ ջարդեցին, երբ որ ով որ սպանել էր այդ զինվորներին, գնաց մտավ Եռաբլուր, Յանամ շատ զղջում է, եւ երրորդ անգամ մեզ ջարդեցին կեղծելով ամսի 20-ի ընտրությունները, հիմա ջարդում են 4-րդ անգամ։ Մինչև երբ ենք սենց չջարդվել։ Ու եթե նկատեք, ամեն անգամ այս չջարդվածների քանակը քչանում է։ Պետք է իրականում, մինչև զրոյացնեն։ Ստեղ չմնա իշխանությունը, որը որ կախված է միթելից, դա ոստիկանություն։ Ուրիշ ոչ մի լծակ չունի իշխանություն։ Եվ հիմա ինքը պետք է ջարդի ազգը, այն մարդիկ, որոնք որ այս հող ու ջուրը իրենց հայրենիք են համարում, հայրենիք, այս հող ու ջուրը մերն է։ Ընդվորում այս չէ, Արցախից բռնած մինչև որ հանքի ուզում եք, այս մերն է, մենք այս համաձայն չենք դառնում։